մեր ընկերուհի Արուս Տիգրանյանը դարձավ հայտնի եւ օգտվեցինք մենք այդ առիթի ջրպարտության համար։ Դու կարող ես դատի տալ մարդուն, դրա դիմաց մինչեւ 9 միլիոնի կարգի իրանից գանձես Արուս Տիգրանյանը դատի տվեց մեկին, որ ուղղակի առանց ճիշտ միտումների եւ առանց ինֆորմացիան տիրապետելու վիրավորում էր իրան։ Սոցիալական պատասխանատվությունը բլոգերների կողմից հիմնականում բացակայում է։ Հրապարակում ինչ-որ մի հատ միտինգ լինի եւ դու կանգնես, խոսես, այդ ժամանակ կզգաս 20,000 մարդու այդ հսկայությունը։ Նրանք այդ մարդկանց ներկայությունը չեն տեսնում եւ զուտ թիվ են տեսնում։ Կարծում եմ դա էլ կարա պատճառ լինի, որ չեն հասկանում ինչքան մեծ մարդկանց վրա իրանք ունեն իմպակտ։ Ես ոչ մի տենց կրթություն ծաղիկների բաների չունեի, զուտ ես ու ընկերուս ունենք ճաշակ, ունենք սեր ու ամեն ինչ սկսեցինք իրար հետ անել, շատ ինֆլուենսերների հետ ենք աշխատում, որի համար էլի մարքեթինգային գումար չենք տրամադրում, քանի որ ունեմ իմ բոլոր ընկերներին։ Շատերը մտածում են, որ դու ինֆլուենսեր ես, ուրեմն էլ կարիք չես ունեն ավել գովազ դնելու, միշտ դու կարիք ունես նոր մարդկանց հասնելու, դու մտածում ես, որ մարդիկ ինձ support չեն անում, ուրեմն կողք պետք է ուրիշ ճիշտ մարդկանց հավաքեմ։ Էսա։ Հիմա ընդունում եք հորտս, ընդունում եք չէ։ Եթե հետաքրքրված ես բիզնեսով ու անձնային բրենդի զարգացմամբ եւ արդեն իմ ալիքում ես, ապա բաժանորդագրվիր ու սեղմիր զանգակին, ծանոթանալու իմ հետագա հյուրերի հաջողության պատմություններին։ Զանգակային։ Եվա, շնորհակալ եմ զրույցի հրավեր ընդունելու համար ու շատ ուրախ եմ, որ մեր հանդիպումը վերջապես կայացավ։ Ես էլ ապրեշատ։ Ու սկսենք երևի քո մասնագիտությունից, ինչ կրթություն ես ստացել եւ ինչ մասնագետ ես։ Ես սովորել եմ պետական համալսարանում լեզուներ եւ գրականություն, անգլերեն լեզու։ Եվ մասնագիտությամբ բանասեր եմ, չեմ աշխատել, բայց իմ մասնագիտությամբ երբեք ոչ է պլաններ ունեմ։ Քանի որ քո հանրային գործունեությունը սկսվում է անձնային բրենդի զարգացումից, բլոգից, երևի հենց այդ կետից էլ սկսենք, երբ ու ինչպես որոշեցիր զբաղվել բլոգինգով։ Ես իրականում երբ որ սկսեցի զբաղվել, չգիտեի բլոգինգը ինչ է։ Այն ժամանակ YouTube-ով հետևում էի ամերիկյան ինչ-որ տենց յութուբերների բան, բայց вообще չէի մտածում էլի, որ ես ինչ-որ մի կյանքի փուլում տենց կլինեմ։ Snapchat-ով սիրում էի կիսվել իմ առօրյայի մասին, այն ժամանակ տենց Snapchat-ը շատ հայտնի էր։ Ես ինքն 2014 Չէ, ավելի շուտ, 12 ու բան այն ժամանակ իմ առօրյան անընդհատ կիսվում է, հիմիկվա Instagram-ի story-ները որ կա, այդ նույնն էի անում, ուղղակի Snapchat-ում։ Հետո կար Vine-ը չգիտեմ, կհիշեք թե չէ։ Ինքը Հայաստանում ոչ այդքան հայտնի, բայց Ամերիկայում շատ հայտնի սոցիալական կայք էր, որի նպատակն էր, որ դու մաքսիմում 6 վայրկյանանոց վիդեոներ պետքա գցես, ու մարդիկ այդ 6 վայրկյանում հասցնում էին, չգիտեմ, ինչ հասես ստեղծագործեին, ինքը մի հատ sense իմ համար երևի ամենասիրած կայքն էր, ու տենց ես ու ընկերուհիս փորձում էինք այդ 6 վայրկյանից ինչ-որ ծիծաղալու վիդեոներ անեինք։ Հետո գնացի Facebook-ում սկսեցի ստատուսներ գրել, անգլերենով էի անում, որտեվ հիշեք, որ ես ամեն ինչ որ անում եմ ընկերներիս համար, ոչ թե ինչ որ մի ձև հայտնի դառնալու, որտեվ չէ, ես սպասում էլի։ Ու քանի որ տենց ես միջազգային շատ կոնֆերանսների էի մասնակցում, շատ ընկերներ հայեր չէին դրա համար, տենց անգլերենով էի ստեղծագործում ու գրում էի պատճառներ, թե ինչու եմ ես single, միայնակ, ու տենց ծիծաղալու բաներ էի գրում։ Մինչև որ ինչ-որ մի փուլի հասկացա, որ փաստորեն մարդիկ ովքեր ինձ չեն ճանաչում, մեկը այդ ստատուսներով ինձ գիտեն, ասում են single Եվան, են ստատուսներ գրող բան։
ու այդ ժամանակ Հայկն էլ շատ ակտիվ Instagram էր, բան Facebook էր վարում, ստատուսներ էր գրում, տենց ինքը գրում էր, ես կոմենտներ էի անում, բան եւ այլն։ Հետո բացվեց Instagram-ը, տենց գնացինք Instagram ու տենց քիչ-քիչ ինչ որ մարդիկ սկսեցին մեզ հետևել, ովքեր որ չէին ճանաչում մեզ։ Իսկ պիկը եղավ այն ժամանակ, երբ որ մեր ընկերուհի Արուս Տիգրանյանը դարձավ հայտնի եւ օգտվեցինք մենք այդ առիթից։ Ես այդ հարցը ուզում էի տալ, Արուսի ու Հայկի գործունեությունը ինչքանով է քեզ, նու vocation չէր, չասենք ազդել, բայց դու արդեն ասացի։ Իրականում Արուսինն է, ոչ թե vocation չէր, որտեղ մենք շատ տարբեր բաներ անում։ Ինքը լրագրող է, մասնագիտական տենց իր ուղին շատ ուրիշ է, իսկ ես ոչ մի տենց կրթություն չունեմ, բայց այդ խթան հանդիսացավ, որ ավելի շատ մարդիկ ինձ ճանաչեն ու արդեն ճանաչելու հետ մեկտեղ հեշտ դառնար, որ իրանց ներգրավեի դեպի image։ Հայկի հետ մի քիչ ուրիշ է, որովհետև երկուսով նույն background-ն ունենք, իրար ճանաչել ենք դեռ չգիտեմ 10 տարեկանից, տարբեր բաներ ենք արել, բայց իմ կարծիքով միաժամանակ ենք սկսել, բայց ինքը միանշանակ ավելի հայտնի էր այն ժամանակ, երբ որ մենք սկսեցինք, որովհետև նորից ինքը հայերեն շատ ծիծաղալու, քլնգող, շատ հետաքրքիր բաներ էր տալիս, ես ու ընկերներիս համար անգլերեն ինչ որ բաներ էի գրում, էլի։ Բայց հետո ինչ որ մի փուլից քո կոնտենտը սկսեց ուղղություն ունենալ, չէ՞։ Արդեն lifestyle-ի փոփոխության հետ կապված ավելի ոչ թե lifestyle-ի փոփոխության, ես ինքս միշտ մնացել եմ նենց ոնց որ կամ ու չեմ կարծում թե շատ դրամատիկ փոփոխություն ա եղել իմ կյանքում, այլ ավելի շատ որ հասկացել եմ ինձ հետև մնաց անտներ, հասկացել եմ, որ այս հիանալի առիթ է, որ ինձ անհանգստացնող թեմաների մասին խոսեմ։ Ես նկատի ունեի կներես, երբ օրինակ դու բուսակեր դարձար, արդեն սկսեցիր ինչ-որ բաղադրատոմսեր հրապարակել, ինչ-որ մի ձևով քո կյանքի տեղի ունեցած փոփոխությունները, նաև քո լսանի ներկայացնել։ Իրականում ես բուսակեր դարձել եմ շատ ավելի շուտ, արդեն 10 տարին ա մոտավոր լինում, իսկ բլոգինգը ավելի ուշ եմ սկսել զբաղվել։ Ուղղակի երբ որ հասկացա, որ այդքան շատ մարդիկ ինձ չեն վատաբանում, որ ես բուսակեր եմ, այդ ժամանակ նոր սկսեցի կիսվել եմ բաղադրատոմսերով, որ ինձ հետաքրքրում էր, բայց համիանշանակ ես կյանքի տարբեր փոփոխությունների հետ իմ լսանին հավասար տարել եմ, առանձնացել եմ, մենակ եմ ապրել, այդ ամեն ինչը պատմել եմ, թե ոնց եմ մերոնց հետ խոսացել, այդ փոփոխությունը ոնց էր, ինչ էր եւ այլն, բայց նաեւ կան շատ բաներ, որը դեռ իմ համար դժվար էր մարսելը ու միշտ չի, որ եղել եմ 100%-անոց անկեղծ, երբեք չեմ խաբել, բայց 100%-անոց բաց չեմ նաև իմ անձնականի մասին, էլի։ Վլոգինգը բավականին կարծրատիպային մասնագիտություն է եւ լսարանի մասով եւ ոլորտի ներկայացուցիչների դու երբևէ բախվել ես դրան ու առհասարակ օրինակով վերաբերմունքը։ Տարիներ առաջ մարդիկ միանշանակ լուրջ չէին ընդունում, իրան մասնագիտություն անվանելը տենց վիրավորական կլիներ դաժե, ու երբ որ ինձ ասում էին դու բլոգեր ես, ասում էի հա, բայց նաև ես այդ ժամանակ full time աշխատանք ունեի ու սկսում էի իմ աշխատանքի մասին պատմել, բայց հիմա նախ էլ այդ աշխատանքը չունեմ, հիմա հպարտությամբ ասում եմ, այո, բլոգեր եմ, ինֆլուենսեր, մոդել, յութուբեր, celebrity, public person, որովհետև բանը, երբ որ դու տեսնում ես այս մասնագիտություն քեզ բերում է գումար, քեզ ապահովում է այն կյանքը, որ դու ուզում ես, շատ հպարտ եմ, շատ ուրախ եմ, իհարկե մարդիկ կլինեն կասեն, բայց ոչինչ։ Բայց բացի այդ գումարը, այդ ամեն ինչը բոլոր լավ կողմերը, նաև շատ բացասական ալիք է երբեմն հանդիպում, երբեմն ասած է, երբ մի քիչ մեղմա, որովհետև հիմա մարդիկ ով չի ալարում, ինչ որ վատ մի բան փորձում է գտնել էլի յուրաքանչյուրի գործունեության մեջ։ Սրան ոնց ես նայում։ Դե իրական ցանկացած մասնագիտություն իր այտենց բզիկները, վատ կողմերը ունի, զուտ այս սրա ամենամեծ վատ կողմերն է, որ եւ նաեւ լավ կողմը, բայց միաժամանակ վատը, որ դու անդադ մարդկանց աչքի դիմաց ես ու քո ցանկացած քայլ հիշվում է, ցանկացած քայլ ինտերնետում է, շատ անգամ կարող է ինչ-որ մի բան ասես, տարիներ ասի 4 տարի անցնի մի բան ասես, ասեմ, բայց 4 տարի առաջ ուրիշ բան էիր ասում, ու այն ֆակտը, որ ես հիմա մեծացել եմ, փոխվել եմ, կարամ ընդունեմ, որ հիմա կարծիքս փոխվել է, չէ,
մարդիկ ասում են ուրեմն բանը դու այն ժամանակ սուտ էիր, սխալ արժեքներ ունեիր, չգիտեմ էլի, այդ անընդհատ մարդկանց աչքի առաջ լինելը իր շատ բացասական բաներն ունի ու նաև սովորական կյանքում, առօրյայում ման գալուց ժամադրությունների գնալուց մինչև անձնական ունենալը էլի։ Հենց նոր կադրից դուրս ցույց տվեցիր ինչ-որ hate comment, բադ, որ անհասկանալի էր։ Ինչի համար են գրել, չես կարծում, որ արդեն ինչ-որ հասարակության մեջ է մեր մոտ խնդիրը, որ անդադ ուզում են նեգատիվ այդ վիրավորանքը անհասկանալի պատճառով մարդկանց տան ուղարկեն։ Իրական հենց երեք հայկի հետ էինք քննարկում, ինչի է ատելության խոսքը այսքան նորմալիզացված ու այսքան շատ տարածված ու իմ կարծիքով պատճառներից մեկը է, որ դրան ոչ մի պատիժ չկա։ Այսինքն մարդիկ բացում են fake edge-եր, գրում են ինչ ուզում են, իրանց այդ օրվա նեգատիվը հանում են, դուրս են հանում ուրիշ ինչ-որ անծանոթ մարդու վրա եւ շարունակում են իրանց կյանքը։ Բայց իրականում ամբողջ աշխարհում եւ նաեւ մասամբ մեր համադրությամբ ատելության խոսքի դեմ կան ինչ-որ պատժամիջոցներ, որը ցավոք սրտի Հայաստանում մի քիչ դժվար է կարգավորվում մանավանդ սոցիալական մեդիայում, երբ որ ինչ-որ fake է գրում, դա շատ դժվար է լինում, բայց իրականում այդ զրպարտության համար դու կարող ես դատի տալ մարդուն, եթե դու տվյալները ունես, եւ դրա դիմաց մինչեւ 9 միլիոնի կարգի իրանից գանձես, որպես այդ իր վատ խոսքերի, իր պատճառած անհարմարության եւ այլնի համար։ Ուղղակի նման ոչ մի մենք օրինակ չունենք, նման նախադեպը չկա, դատ չկա, որ գոնե մարդիկ մի քիչ սաստվեն։ Ու իմ կարծիքով պետքա լինի, օրինակ տենց վերջերս մեր ընկերներից Արուս Տիգրանյանը դատի տվեց մեկին, որ ուղղակի առանց ճիշտ միտումների եւ առանց ինֆորմացիային տիրապետելու վիրավորում էր իրան, ատելության խոսքեր տարածում, հիմա տեսնենք այդ ոնց կշարունակվի, բայց իմ կարծիքով միակ տարբերակը մարդկանց մոտ այդ մի քիչ զգոնությունը եւ պատասխանատվության զգացումը մտցնելը իրանց խոսելուց առաջ պետք է օրենքով, հա, միանշանակ։ Ես ինչ որ բան եմ հիշում, բայց կարաս ինձ ուղես, եթե սխալվեմ։ Քո հետ էլ էր նման դեպք եղել, երբ որ քեզ էին դատի տվել։ Ինձ դատի տվել էին զրպարտության համար, երբ որ իմ մամայի հետևից մի հատ խանութ տենց վատ կոմենտներ էր արել ու ես դրա մասին story էի արել, որ եթե չեք ուզում ձեր հետևից վատ բաներ խոսեն, մի այցելեք այս խանութ եւ այլն, եւ օրենքով դա համարվել է զրպարտություն ու երբ որ քեզ դատի են տալիս զրպարտության համար, դու պետք է ապացուցես, որ իրականում այդ ճիշտ պատմությունն էր ու իրանք ասում են, եթե story անես եւ ասես, որ այդ ամբողջը սուտ էր, երբ որ դա սուտ չէր, մենք դատի չենք տա, բայց իհարկե դատը եղավ, մինչեւ վճռաբեկ դատարան հասանք, մենք դատը հաղթեցինք, բայց այդ ոնց որ էս իմ ասացի հակառակ կողմն էր, բայց նաև հա մասսան պետել է, որ եթե դու ինչ-որ մեկին վիրավորում ես, վատ բան ես ասում, նաև պետք է ապացույցել ունենաս, ինչի ես այդ ամեն ինչը ասում, հենց այնպես կանգնել ասել, որ դու ինչ-որ վատ բան ես, դա չի կարա տենց լինի, էլի պետք է պատիժ ունենա դա։ Հիմա այս պահին բլոգինգը բավականին ակտուալ մասնագիտություն է, բայց ինչպիսին ես դու որպես համայնքի ներկայացուցիչ տեսնում դրա ապագան օրինակ 5 տարի հետո ու ինչ ես կարծում ինչ զարգացում կունենա բլոգինգը Հայաստանում ու աշխարհում առհասարակ։ Իմ կարծիքով սա դառնալու ամենաշահութաբեր եւ պահանջված, դե հիմա էլ է պահանջված, բայց ամենաներից է դառնալու, քանի որ դու անընդհատ մարդկանց աչքի առաջ ես ու հենց մասնագիտության բոլոր կետերով նույնիսկ մարդիկ տեսնում են, ավելի հեշտ է ընտրություն կատարել, երբ որ դու օրինակ դպրոցական ես, որ ես կուզեմ սենց լինեմ։ Երբ որ դու մտածում ես բժիշկ լինել, շատ դեպքում օրինակ բժշկության մասին կարող է իրոք այդքան գիտելիքը չունես, բան չունես, ու երբ որ մի բան քեզ անհայտ է, ավելի դժվար ես դեպի այդ գնում։ Իսկ ես լրիվ բաց է, մարդիկ տեսնում են եւ բլոգերների ապրած կյանքը չնայած միշտ չի որ ճիշտ է ու ներկայացված է շատ անգամ ոչ այդքան ռեալ եւ ճիշտ, բայց իրանք տեսնում են, ուզում են դեպի այդ կյանքը գնան, ու իմ կարծիքով գնալով թիվը շատանալու է։ Ուղղակի այն բլոգերներով դա չի լճացնի, դաշտը ըստ քեզ։ Պետք է ուղղակի այն բլոգերներով, որ հին են, կամ ամեն անգամ նոր բան մտածեն,
կամ ուղղակի զիջեն դաշտը նորերին, որովհետև ամեն անգամ նորերը գալիս են ու դու հասկանում ես, որ մարդիկ նոր մարդկանց կարիք ունեն։ Իրանք կարիք ունեն նոր մարդկանց բացահայտելու, նոր այդ մարդկանց մասնագիտություններ, նոր մատուցման ձևեր եւ այլն, էլի։ Իսկ եթե անդադ նույն մարդիկ մնան, դա կլճանա, բայց այդ հաստատ չի լինելու, էլի։ Վլոգինգի լավ ու դրական կողմերը իհարկե շատ են, բայց նաև մի մեծ սոցիալական պատասխանատվության հատված կա, որ բլոգերները պիտի կրեն, ոմանք կրում են, ոմանք չեն կրում։ Դու ոնց ես այդ հարցին վերաբերվում։ Ես իհարկե գիտեմ, որ դու բավականին պատասխանատվությամբ ես մոտենում, երբեմն ինչ-որ սոցիալական արշավներ եք անում, խոսում եք թեմաների մասին, որոնք հասարակությանը կարող են ինչ-որ ձևով օգտակար լինել, բայց նաև մեդալի մյուս կողմն էլ կա, մարդիկ, որ այդ նույն ռեսուրսը շատ վատ են օգտագործում ու լուրջ վնասներ կարող են հասցնել նույն հասարակությանը։ Այս թեման ինչ կասես։ Ցավոք սրտի սոցիալական պատասխանատվությունը բլոգերների կողմից կատուները անդադ մեր հետ բլոգերների կողմից հիմնականում բացակայում է։ Սենց վստահաբար եմ ասում հիմնականում, որովհետև այդ ռեալ նկատում եմ։ Սա էլ գալիս է մյուս կողմից, որ մեդիային սովորաբար, որը մեր սովորական իմացած մեդիանա TV եւ այլ տենց լրատվականների միջոցով կա փաստարկների ճշգրտման հստակ կոմիտե, որը կարա այդ ամեն ինչը հետևի ու դա էլի կարա մի հատ օրենքի դաշտով մինչեւ դատական համակարգ գնա։ Բլոգերները, քանի որ սա նոր մասնագիտություն է, նոր մեդիա է, էլի դա վերահսկելի չի ընդհանրապես, որը մարդկանց տալիս է ազատություն, որ իրանք ոնց ուզում են խոսեն, ինչ ուզում են խոսեն, միացնում են եւ սկսում են զուտ ռեկ տալ եւ խոսել, ու իրանք նայում են օրինակ 20,000 մարդ սթորիները ամեն օր, այդ նույնն է, երբ որ հրապարակում ինչ-որ մի հատ միտինգ լինի եւ դու կանգնես, խոսես, այդ ժամանակ կզգաս 20,000 մարդու այդ հսկայությունը, էլի, ինչքան մեծ է եւ այլն։ Բայց քանի որ իրանք այդ մարդկանց ներկայությունը չեն տեսնում եւ զուտ թիվ են տեսնում, կարծում եմ դա էլ կարա պատճառ լինի, որ չեն հասկանում ինչքան մեծ մարդկանց վրա իրանք ունեն իմպակտ։ Եվ քանի որ դա չի վերահսկվում, ով ես դու, որ դու խոսաս, ասես օրինակ ես ինչ եք անում եւ այլն, ինքը տենց բացի թող վիճակում է, շատ վատ վիճակում է ցավոք սրտի, օրինակ դրա համար ես եւ իմ ընկերական շրջապատը, ովքեր որ այս բլոգինգում կան, շատ կարևորում ենք այդ սոցիալական բաղադրիչը։ Անընդհատ ինչ որ խոսում եմ Հայկի անունն եմ միշտ տալի, բայց այդ առումով մենք միշտ նույն գծի վրա ենք, դրա համար եմ իրան անդադ շեշտում։ Մենք մեծացել ենք կամավորություն անելով, մեր համայնքը զարգացնելով, դպրոցում, օրինակ, չգիտեմ, տարբեր միջոցառումներ անելով, մարզային համայնքը զարգացնելով, ու մենք այդ սոցիալական բաղադրիչը կամավորությունից շատ sense մեր մոտ խորը դրած է, ու այդ ամեն ձև փորձում ենք նաև մտցնենք բլոգինգ։ Օրինակ այդ մի անգամ ենք խոսացել էինք վեյփերի ազդեցության մասին մեր օրգանիզմի վրա, այդ գումարային մոտ 2 միլիոն դիտում է հավաքել, որը շատ ուրախացրեց մեզ, որ կարա նաև օգտակար բանը այդքան մեծ լսարանի հասնի։ Բայց ցավոք սրտի հիմնականում մեծ լսարանների մոտ հասնում է ոչ այդքան այս կարևոր թեմաները, այլ օրինակ հումորը, բան, որը հասկանում եմ, բոլորս մտնում ենք սոցիալական մեդիա ցրվելու համար, ոչ թե ինչ-որ լուրջ բաներ լսելու։ Բայց այդ նույն հումորի միջոցով էլ է հնարավոր դա անել ու բավականին ազդեցիկ կլինի։ Հաստատ համաձայն եմ։ Այդ մյուս կողմը նրա, որ ինչի բլոգերները դա չեն անում, արդարացում է նա, որ մարդկանց ընտրությունն է եղել օրինակ ինձ հետևել, ես ոչ մի ձևով չեմ ստիպել, ուզում են, հետևում են, չէ, բայց ուզում եմ նշեմ, որ հենց դրա համար է կոչվում սոցիալական պատասխանատվություն այդ ֆունկցիան, որ ոչ թե քրեական, որ դա քո գիտակցման մակարդակի վրա է, այսինքն քեզ ոչ մեկ չի ստիպելու կամ պատասխանատվության չի ենթարկելու, քո խղճի սահմաններում է, թե դու ոնց կազդես այն մեծ լսարանի վրա, որը որ ունես ու որի համար որ կարծիքի ձևավորող ես։ Հա, իհարկե։ Ես օրինակ շատ անգամ թեմաների եմ անդրադառնում, օրինակ թեկուզ դաշտանային ցիկլի մասին ես շատ խոսում եմ եւ ուզում եմ դա նորմալիզացնել։ Ես հասկանում եմ, որ շատ-շատերը դա կարան ընդունեն, որ Էդ է ուր է սոցիալական պատասխանատվությունը, եթե եկել է ամոթ թեմաներից է խոսում եւ այլն։ Իրական ես այդ թեմաներն էլ եմ համարում սոցիալական պատասխանատվության մի թեմա, եթե դու դրան գրագետ ես մոտենում։ Ես խի եմ դրանց մասին արխային խոսում, որովհետեւ ես ունեմ բժիշկ ընկերներ, ես ունեմ գիտելիք, ես կին եմ, ունեմ բժիշկ մամա,
եւ ցանկացած տես թեմայի անդրադառնալուց ես անպայման ուղարկում եմ իրանց, համոզվում եմ, որ այս ամեն ինչը ճիշտ է, նոր եմ փոստում։ Վեյփերի մեր վիդեոն մի քանի մասնակետ նայել են, նոր մենք փոստել ենք։ Եվ հիմա ես ու Հայկը էլի տարբեր սոցիալական վիդեոների վրա ենք աշխատում, որը ամեն թեմա ունի իր պատասխանատու մասնակետը, որը պարտադիր պետք է ստուգի, նոր մենք փոստենք։ Մենք ունենք այդ հարթակը, բայց մենք մասնակետը չենք։ Դրա համար բանը, եթե ուզում ենք խոսենք դրա մասին, գոնե պետքա գրագետ անենք։ Շատ անգամ տեսնում եմ բլոգերներ ինչ որ բանի մասին խոսում են, մեկ է հաջորդ օր տեսնում ես, որ իրենք вообще դրան չեն հետևում։ Այնքան որ խոսում են, որտեվ զգացել են այդ կարևոր լուրջ թեմայի է պետքա խոսալ, բայց հետո տեսնում ես, որ իրենք ընդհանրապես դրան չեն հավատում, դաժե դրան չեն կիսում։ Դա էլ մյուս վատ կողմը։ Իսկ երբևէ փորձել եք նախաձեռնությունը ձեր ձեռքը վերցնել, օրինակ դու եւ Հայկը, ու փորձել եք սոցիալական արշավների մեջ ներգրավել նաեւ այլ ինֆլուենսերների, այլ բլոգերների, ինչ որ ալիք ստեղծելու համար, որը օրինակ չգիտեմ, քաղաքում կարող է ինչ որ մի բան փոխի, հասարակության մեջ կարող է ինչ որ մի բան փոխի ու մեծ գործ դառնա արդյունքում։ Հիմա կստացվի, որ շատ անհամեստ եմ, որ սենց արտահայտվում եմ, բայց մենք այն եզակի բլոգերներից ենք, որ իմ կարծիքով շատ թեմաներ բարձրաձայնել, ինքը դարձել է նորմալ այլ բլոգերների համար էլ խոսալու։ Օրինակ Արուսը Տիգրանյան, ես եւ Հայկը Մկրտչյան, իմ կարծիքով հենց առաջին բլոգերներից ենք եղել, ովքեր խոսացել են եւ նորմալիզացրել են հոգեբանի մոտ գնալը եւ հոգեկան առողջության մասին հոգ տանելու կարեւորությունը։ Եթե դու ինչ-որ մի թեմա բարձրաձայնում ես ու այլ բլոգերների դա ինչ-որ մի ձև անհանգստացնում է, հաստատ իրանք միանալու են, բայց եթե այդ մարդը չի կիսում են նույն արժեհամակարգը ինչ-որ դու, դա լսանի կողմից չի ընդունվելու, չի լսվելու, ֆեյք է լինելու, այդ մարդը մեջ չի միանալու զուտ, էլի։ Իմ կարծիքով մեր միակ բանը կարող է լինի, եթե ունենք գիտելիքը եւ ունենք այդ support են մարդկանց, ովքեր կարան մեզ օգնեն, որ այդ գիտելիքը ճիշտ փոխանցենք, զուտ խոսենք դրա մասին։ Արուսն է էլի Տիգրանյան շատ անում, ստացվում է նստել եմ իմ ընկերներից եմ գովում, բայց իմ ընկերները իմ գլուխ հովալու տեղն են, որ հավաքվել են այն մարդիկ, ովքեր վերջ-վերջո կիսում են իմ արժեհամակարգը։ Արուսը էլի են առաջիններից էր, որ անկեղծ իր փորձից խոսած հետ ծննդաբերական դեպրեսիայի, անտիդեպրեսանտների, այդ երեխայի դժվար ծննդաբերության եւ այլնի մասին, էլի։ Երբ որ մենք սովորաբար տեսնում ենք, որ մամաները գնում ծննդաբերում են, հետո սիրուն պատրաստված հագնված դուրս են գալիս, իհարկե կան մարդիկ, ովքեր որ թեթև են տանում, բայց այն ծանրության ու այդ դժվարության մասին հազվադեպ ենք լսում։ So երևի ամեն մեկը ինքը իր բաժին դժվարությունների մասին էլ խոսալով կարա այդ ամեն ինչ ստեղծի։ Չնայած էս էլ ասեմ, որ մեկը վերջերս կոմենտ էր գրել, որ ինձ գրել էր, որ իրան թվում է, որ բլոգերները իրանց խնդիրները sense public են դարձնում ու արհեստականորեն խնդիրներ է ստեղծում, որ մարդիկ մտածում են, այս խնդիրներ կա, կարող է ես ունեմ, բան եւ այլն։ Հեչ համաձայն չեմ դրա հետ էլ, եթե դու այդ խնդիրը չունես, էլի չես կարող դու այդ դիմացին հասկանաս։ Կարող է ինչ-որ մի աշճանի մարդիկ դեպրեսիան, ADHD, anxiety, այդպես բառերը զուտ լսել են ու ամեն տեղի անտեղի օգտագործում են այդ առանց դիագնոզը ունենալու եւ դա այդ հիվանդությունների լրջությունը մի քիչ կոտրում է, բայց ավելի լավ է խոսես եւ սենց լինի, քան ընդհանրապես չխոսես։ Նիլ հայկական բրենդն առաջարկում է ոճային ու յուրահատուկ հագուստի տեսականի ձեր առօրյա կամ երեկոյան կերպարն ընդգծելու համար։ Կրիր հայկականը, կրիր Նիլ։ Հիմա խոսենք բիզնես որոշման մասին։ Արդեն քանի որ դու ունեիր լսարան, քեզ հետևող մարդկանց ինչ-որ քանակ, բիզնես ունենալու որոշումը այդտեղից եղավ, թե բիզնեսի հանդեպ հետաքրքրությունը դեռ վաղուց ա եղել կամ ինչ-որ ժամանակից սկսված ա եղել։ Բիզնեսի հանդեպ երբեք հետաքրքրություն չեմ ունեցել, չեմ մտածել, որ ես business lady, business woman կարող եմ լինել։ Այսինքն ոչ թե մտածել եմ, որ չեմ կարող լինել, այլ չեմ մտածել ինչ բիզնես պետք է անեմ։ Ավելի շուտ միշտ ինձ պատկերացրել եմ ինչ-որ մի մասնակետ, ինչ-որ կամպանիայում աշխատող եւ այլն,
Բայց երբ որ դու հասկանում ես, թե ինչքան մեծ առավելություն ունես, որը քո լսարանն է, ում հետ իհարկե տարիների աշխատանքի շնորհիվ ձեռք ես բերել այդ վստահությունը, սերը, որը դու կարաս մոնետիզացնես եւ ինչու ոչ դա դարձնես եկամտի այլ աղբյուր, հասկացա, որ արժի տարբեր փորձեր անեմ։ Առաջին իմ փորձը դա անգլերենի մարաթոն ստեղծելն էր, որը որ Հայկի հետ միասին տենց հասկացանք ինչ կարող ենք անել, քանի որ անգլերեն լեզու ինձ հետաքրքիր, այսօդ այդ կրթություն ունեմ, բայց միշտ անգլերենը շատ ձանձրալի է ներկայացվել, հասկացա, որ կարելի է ասես մարաթոն անել եւ իմ լսարանի միջոցով այդ դարձնել մինի բիզնեսիկ։ Բայց քանի որ դա այն չէր, ինչ որ ես այդքան սիրում էի, որտեղ ասում եմ, սովորել եմ այդ, բայց երբեք չեմ պատկերացրել այդ մասնակցությամբ աշխատեմ, դա շատ կարճ կյանք ունեցավ։ Հաջորդ իմ բիզնեսը դա ծիտիկ բիզնեսն է, որը մինչև օրս կա, բայց ինքը երբեք եկամտի համար չի ստեղծվել է, որտեվ իմ համար կարևոր է որպես սոցիալական նախաձեռնություն իր ասոցիացիան իմ հետ, որպես Եվա բրենդ, իր իմաստը տարբեր ձևի եւ չափի կրծքերի սիրունությունը ցույց տալն է եւ տենց ունեմ տարբեր merchandise, այսինքն դեղ պայուսակներ, մայկաներ, ականջող, մատանի եւ այլն, որի վրա պատկերված են տարբեր ձևի եւ չափի կրծքեր ու սլոգանը դու ներսիցել ես ծիտ ու տենց օրինակ պայուսակի ներսում ունեմ գրած դու ներսիցել ես ծիտ, հայլի ունեմ, որտեղ որ դու նայում ես ու գրած է դու ներսիցել ես ծիտ, ինքը տենց ինքդ քեզ սիրելու, ընդունելու կենտրոնացած ավելի շատ նաև կրծքերի վրա եւ նաև հարթակ ստեղծելու, խոսելու կրծքագեղձի քաղցկեղի, նախորոք ստուգումներ անցնելու եւ այլնի մասին։ Բայց քանի որ ինքը բավական ռիսկային բան է մեր երկրի համար, ինքը երբեք չէր կարա դառնալ տենց ֆինանս բերող, որպես տենց մեծ բիզնես, որովհետեւ ոչ բոլորն են գնալու կրծքերով ինչ որ բան գնեն ու հագնեն ու տենց կարող է, բայց կարծում ես ռիսկային է։ Հա, ամեն դեպքում մարդկանց կոմենտներից եմ հասկանում։ Իհարկե շատ-շատերը բավականին լավ են վերաբերում, գնում են, միշտ story են անում բան, բայց մեր հասարակությունը չեմ կարծում, որ դեռ պատրաստ է դրան։ Իհարկե կարծում եմ, որ ռուսների գալուց շատ բան է փոխվել, ավելի բան են տեսել եւ ավելի մեղմ են արձագանքում sense բաներին։ Ու նաեւ շատ ուզում էի խոսել, որ վիրահատած կրծքերը կրծքագեղձի քաղցկեղի պատճառով իրանք միևնույնն է գեղեցիկ են ու իրանք ինչ որ մի հատ բան են խորհրդանշում, որը այնա որ դուք հաղթահարել եք քաղցկեղը։ Ու վերջում այս երկու փորձերից հետո նոր հասկացա, որ կարող եմ ունենալ մի բիզնես, որը կլինի իմ մասին, ոնց տեսնում եք բույսեր, ծաղիկներս միշտ եմ սիրել, եւ կլինի շահութաբեր։ Բայց սա իմ միտքը չէր, իմ ընկերուհու միտքն էր։ Պուբլիկը անընդհատ ուզում է կադրում լինի, իհարկե չի երևում, մի հատ բարևենք, բարև ձեզ։ Всё, գնա պուբլիկս։ Իմ ընկերուհու միտքն էր, ով որ գրեց դու ամբողջ օրը քո բույսերից ես խոսում, քո ծաղիկներից ես խոսում, ինչի՞ այդ բիզնես չես սարքում։ Ու ես տենց որոշեցի, որ իրան դարձնեմ բիզնես։ Հիմա ովքեր որ չեն հասկանա ինչի մասին ենք խոսում ենք Եվա's Garden-ի մասին, որը ծաղիկների բաժանորդագրության մասին է։ Այո, մարդիկ բաժանորդագրում են եւ շաբաթական ստանում են ծաղիկներ։ Հրաշք գաղափար է, որը ես կարծում եմ Հայաստանում չի եղել։ Ինչքանով որ գիտեմ, շատ հայտնի ծաղիկների բրենդեր կան, որոնք Հայաստանում շուկայում բավականին լավ դիրքավորված են, բայց այս գաղափարը չի եղել դեռևս։ Ինձ հետաքրքիր է դա ուղղակի ընկերուհին հուշել է, իր մտքով անցել, թե ունեցել եք ինչ-որ նախատիպ դրսում, որ տեսել եք կամ ընկերներն են հուշել։ Նախ այդ ընկերուհիս ու ասեց բիզնեսի մասին, որ ծաղիկների ու բույսերի բիզնես կարելի է ունենալ, բայց ես տենց մտածում էի ու չգիտեմ, կուզեմ թե չէ բան ու որոշեցինք իրար հետ սկսենք։ Ես Եվա's Garden-ը անում եմ իմ ընկերուհու հետ, ով որ silent partner է, ինքը չի երևում ոչ միտեղ, չի ուզում երևա։ Իսկ
թե ինչից սկսենք, դա վերցրեցինք դրսում ընդունված ամենամեծ պրակտիկան, դա subscription-ն է, այսինքն բաժանորդագրությունը, ու այդ չի վերաբերվում ոչ միայն բաներին, ծաղիկներին, այլ ամբողջ աշխարհում շատ ընդունված է բոլոր տեսակի բաժանորդագրությունները։ Օրինակ Հայաստանում շատ են օգտվում Ipsy-ից, ինքը տենց կոսմետիկայի բաժանորդագրություն է, որ Ամերիկայում զուտ քարտդ կցում ես, իրանք քեզ ամիսը 1 ուղարկում են տարբեր չափերի բոքսեր, որոնց մեջ կա տարբեր կոսմետիկա ու դու չգիտես ինչա մեջը։ Ու ամբողջ աշխարհում ոնց ասեցի, ընդունված է, կա դրա սուրճի, կա այնտեղ չգիտեմ, ինչ ձեր մտքով անցնում է, դրա բաժանորդագրություն կա ու նաև ծաղիկների, բայց այդ գաղափարը, այդ համակարգը Հայաստանում լավ չի գործում, որովհետև ցավոք սրտի տենց ծրագիր չկա, որը կարող է ավտոմատ քո քարտը կցել ու ամեն շաբաթ կամ ամեն ամիս գումարը քաշել, ու այդ ամեն ինչը ավտոմատացված լինի ու հասկանում եմ, որ դրա համար շատ դժվար էր։ Իրականում այդ առումով էլ իմ գործընկերոջ հետ համագործակցություն շատ լավ եղավ, որովհետև մենք կարողացանք տարբերակ գտնել, որ կարող ենք այդ անել, ու տենց շատ արագ ստացվեց այդ ամեն ինչը։ Ես ոչ մի տենց կրթություն ծաղիկների բաների չունեի, զուտ ես ու ընկերս ունենք ճաշակ, ունենք սեր ու ամեն ինչ սկսեցինք իրար հետ անել։ Հիմա ամեն շաբաթ այն ծաղիկները, որ ստանում են մարդիկ, այդ ես ու ընկերս ենք անում, ընտրում, մաքրում, մշակում, հավաքում, դնում, փակում, առաքում, ամեն ինչը։ Ու երբ որ մարդիկ ասում են, «Վայ, ինչ սիրուն ա ձեր ծաղիկները», ոնց որ մեզ կոմպլիմենտ ա, որտեղ մենք ենք ընտրում, ու այդտենց շատ հավես է այս նոր ամեն ինչը, բայց ընդամենը սկիզբն է բիզնեսի։ Նշեցիր, որ ընկերուհու հետ եք բիզնեսը սկսել, ասում են, որ երբեմն աշխատանքային ու ընկերական հարաբերությունները, երբ որ խաչվում են, ինչ որ խոչընդոտներ առաջանում են հարաբերություններում։ Ձեր փորձը ինչպիսին է եղել։ Ընկերոջ հետ սկսել ինչ-որ տեսակի բիզնես իրական բավականին ռիսկային բան է։ Օրինակ ես իմ ամենամոտ ընկերոջ Հայկի հետ չգիտեմ ինչքան ռեալ կլինի իր հետ բիզնես անելը։ Մենք իրար հետ անում ենք օրինակ podcast, որը ուրիշ է, ինքը պրոյեկտ է, ոչ թե այդքան բիզնես է։ Դա մեր մոտ բավականին լավ է ստացվում, բայց տենց մոտ ընկերների հետ այդքան էլ լավ չեմ պատկերացնում։ Իսկ իմ դեպքում, երբ որ ես սկսեցի իմ ընկերուհու հետ, դա նենց չէր, որ մենք շատ մոտ ընկերներ ենք։ Հիմա եթե նայում ես, իսկույն համաձայնես, մենք ուղղակի իրար գիտեի, որ ինքը շատ լավ բիզնես մտածողություն ունի, ինքը այդ ամեն ինչի մեջ կա, փորձ ունի ու ինքն էլ գիտեր իմ այս ամեն ինչը, ու երբ որ մենք սկսեցինք, այս սրա շրջանակներում մոտիկացանք։ Այս բավականին ուրիշ է, որովհետև մենք շատ բաներ իրար մասին նշել գիտենք, բան եւ այլն, ու ամենասկզբում բավականին հեշտ էր խոսալ չոր, ուղիղ եւ այլն։ Երբ որ կա քո ընկերու մասին դու տենց լավ գիտես, մտածում ես հիմա ես ասեմ կարող է նեղանա բան եւ այլն։ Իսկ երբ որ դու այդքան էլ մոտ ես, բավականին հեշտ է լինում ուղիղ, չոր հաշվարկներով խոսալ։ Ու երբ որ արդեն པարզ է դրա ժամանակ մոտիկանում ես, որովհետեւ դուք իրար հետ բիզնես եք անում, այդ արդեն շատ ուրիշ է։ Իմ կարծիքով շատ մոտ մարդկանց հետ չարժի իմ եղբոր հետ օրինակ չեմ պատկերացնի կամ ընտանիքի այլ անդամների հետ, որովհետև ամեն բզիկ իրար մասին գիտենք, տենց այդ դժվարացնելու է։ Բայց երբ որ տենց ծանոթ համավանդում, որ վստահ ես իր բիզնես մտածողության, իր փորձի եւ այլնի մեջ, կարծում եմ այդ դեպքում արդեն շատ ռեալ է ու պետք չի հետո հարաբերությունները տենց մենակ sense ուղիղ չոր կոպիտ պահել, որովհետև այդ էլ տենց շատ տոքսիկ կլինի։ Ամեն դեպքում էս իմ փորձն է, չգիտեմ։ Էսա Հիմա ընդունում եք խորհուրդս, ընդունեք չէ։ Մի քիչ բիզնեսի տեխնիկական մասից կուզեմ խոսենք, ինչ ներդրումներ պետք եղավ նման բիզնես սկսելու համար եւ արդյոք հիմա դեռ ներդրումային փուլում եք, թե արդեն որևէ շահութաբերություն ունի բիզնեսը ձեզ համար։ Ներդրումի հետ կապված մեծ ներդրում չի եղել։ Մենք ներդրել ենք ուղղակի մեր բոքսերը ստանալու համար, որը սովորական կարտոնից բոքսեր են, սկոչ են կառել փաթաթելու համար եւ ասկարդն գրվածքով զուտ ուրիշ սկոչ, որը ցենց պատկերացեք բավականին փոքր ներդրումներ էր, բայց մենք դիզայնը որոշելուց ոչ թե մտածել ենք, որ տենց ինչ անենք, որ էժան լինի եւ այլն, այլ հենց
այդ ենք ուզել ստանանք, քանի որ ինքը առաքման վրա է հիմնված, ավել ոչ մի ներդրում պետք չէր, որովհետև դու խանութ չես, ամեն ինչ on-line ես անում, ուղղակի պետքա տենց գրանցել, հաշվապահ ունենալ, առաքումներ անել եւ այլն, բայց քանի որ բաժանորդագրությունը ինքնին շատ հավես գաղափար է, բայց մենք դրան դեռ սովոր չենք, ինքը չէր կարա լինել երկարաժամկետ ու մենակ սրա վրա հիմնված բիզնես, որովհետև մենակ չակերտավոր կրթելը, թե ինչա բաժանորդագրությունը, դա ժամանակ է տանում, որովհետև օրինակ շատ ինֆլուենսերների հետ ենք աշխատում, որի համար էլի մարքեթինգային գումար չենք տրամադրում, քանի որ ունեմ իմ բոլոր ընկերներին ու կուզեմ հենց կամերային նայելով իմ բոլոր ընկերներին, եթե նայում եք, ասում շնորհակալություն, այդ առումով էլի մի հատ քայլ առաջ եմ, որովհետև ցանկացած մեկին որ ուղարկում եմ, իրանք շատ մեծ հաճույքով տենց ներկայացնում են։ Բայց հիմա դա շատ մեծ ռեսուրս է։ Շատ մարքեթինգային, թե ֆինանսական մեծ ռեսուրս է։ Անկեղծ շատ։ Եվ դրա վրա գումար ենք խնայում ու երբ որ օրինակ իմ ընկերները խոսում են բաժանորդագրության մասին, հենց այդ օրը ես ստանում եմ շատ նամակներ, որ մենք ձեր էջին բաժանորդագրվեցինք, հիմա ամեն շաբաթ մեզ ծաղիկ կուղարկեք։ Շատերը չեն հասկանում ինչա բաժանորդագրվել է, իրանց թվում է զուտ follow տալ էջին, նշանակում է բաժանորդագրվել եւ մենք անվճար իրանց ծաղիկ կուղարկենք։ Ու ես իհարկե դնում, բացատրում եմ թե դա ինչա, որը շատ օքեյ է, այսինքն եթե այդ չկա ու դու նորություն ես բերում, դու պետք է այդ ռեսուրսը դնես, մարդկանց բացատրես թե դա ինչ է։ Բայց քանի որ մեր առաքումները մենակ շաբաթ օրն են, շատերին այդ հարմար չի, իրանք կուզեն այդ գաղափարով տենց մի բան ստանան, բայց օրինակ ուրիշ օր եւ այլն, կամ ուզում են սովորական ծաղիկներ պատվիրեն, ու ես հասկացա, որ մեկը պետքա այս բիզնեսը ավելի ընդլայնել, ու այս երբ որ եթեր գնա, հուսամ արդեն դրա մասին խոսացած կլինեմ, եթե չէ, դուք առաջիններից կլինեք, որ կիմանաք, բայց շատ շուտով եւ ասկարտի ունենալու է իր խանութը, որտեղ արդեն շատ բաց կլինենք ստեղծագործելու, բուկետներ ստանալու, ցանկացած ժամանակ այդ առաքումները անելու ու դե մի խոսքով այդ ազատությունը կտա։ Այդտեղ ներդրումները բավականին մեծ են։ Այն ժամանակ, երբ որ սկսեցինք զուտ բաժանորդագրության արխերով, այդ ժամանակ արդեն ինքն իրան պահում է, շահույթ էր բերում, բայց ոնց որ ասում եմ, ինքը շատ մեծ չէր կարա լինել, որովհետև բաժանորդագրվողների թիվը նենց չի, որ կարա շատ մեծ լինի։ Մարդիկ պահանջարկը կա ճաշակով սիրուն ծաղիկների, բայց ոչ այդքան օրենքներով, որը ամեն շաբաթ է, երկու շաբաթը մեկ է կամ բոքսի միջոցով է մատուցվում եւ այլն, դրա համար եթե բիզնեսը ուզում ես ավելի մեծանա, պետքա հա դու քո քի բաները պահես, այսինքն այդ ճաշակն է, բայց պետքա մեկը առաջարկած բաների ցանկը մեծանա, էլի։ Իսկ ձեր առաջին պրոյեկտը, այսինքն միայն բաժանորդագրությունների շահույթը ձեզ հնարավորություն տվեց նոր ներդրում անելու, թե դուք ամեն դեպքում հավելյալ միջոցներ ներդրեցիք։ Միանշանակ հավելյալ միջոց։ Քանի որ նորից խանութի բացելը իրականում այնքան փոքր ծախսեր ունի, լուսավորությունից սկսած մինչև սառնարան, որտեղ որ պահելու ես, այդ սառնարանը ամենածախսատար բանն է իրականում, ու տենց ինքը բավականին շատ է, բայց համոզված եմ, որ բավականին շուտ հետա բերելու այդ ներդրումը, որը անելու եմ, որովհետև պոտենցիալը շատ եմ տեսնում, էլի։ Բայց բաժանորդագրությունները զուգահեռ մնալու են, չէ՞, որպես գաղափար։ Միանշանակ։ Բաժանորդագրության վրա այդ աշխատանքը մարդկանց սովորացնելու թե այդ ինչ է, այդ շարունակական պետքա գնա, որովհետև տենց ինքը իրականում իդեան շատ հավես է։ Օրինակ դուք ձեր կնոջ համար ձեր քարտը կցում եք ու ոչ մեկ, ասենք ամիսը մեկ, ձեր կինը ստանա սեզոնային թարմ ծաղիկներ, որը միշտ տարբեր է լինելու, ու ձեր կինը միշտ ուրախանալու է, ու դուք вообще դրա մասին մոռանալու եք, որովհետև զուտ ձեր քարտը կցած է։ Եվ իրականում արժեքները 9900 կամ 13900 կախված չափերի, այո։ Բավականին մաչելի է, անկեղծ եմ ասում, որը ներառում է առաքում Երևանի տարածքում ու ծաղիկները, որը եթե մենք փորձենք 10,000-ով ինչ-որ բուկետ գտնենք, մենք գտնելու ենք սովորաբար բուկետ, որը լցված է տարբեր ծաղիկներով, բայց այն հիմնական բուկետը լցնում են տենց, որ
ինքը մեծ երևա, բավականին էժան ծաղիկներ։ Իսկ մեր մոտ մենք հատ առ հատ ընտրում ենք ծաղիկներ, ամեն ծաղիկը պետքա լինի թարմ, ամեն ծաղիկը լինի տարբեր, եւ ինքը հիանալի միջոց է նաեւ ծանոթանալու ծաղիկների հետ, որտեղ օրինակ եթե դու բուկետ ես ստանում, ինչ ես անում, բացում դնում ես զուտ ջրի մեջ, նշի, չէ՞, սենց հերթով նայում ես, բան, սենց ուսումնասիրում, չէ՞, զուտ նայում հիանում ես ինչ սիրուն է, որը էլի հավես է, բայց եթե ծաղիկներով դու իրոք հետաքրքրված ես կամ օրինակ ում որ նվիրում ես իրոք հետաքրքրված է, ինքը շատ հավես միտք է, որպեսզի դու ծաղիկների հետ ծանոթանաս, ամեն անգամ նոր ծաղիկ տեսնես ու հասկանաս, որ վայ, փաստորեն այս սեզոնին հիմա այս ծաղիկն է եւ այլն։ Ու նաեւ իմ դուր շատ գալիս է, որ մենք օգտագործում ենք այն ծաղիկները, որը այդքան էլ ընդունված չի, օրինակ մեխակը այդքան էլ մենք չենք սիրում, չէ՞։ Ուրիշ առիթ է։ Հա, բայց ինքը իմ ամենասիրած ծաղիկներից է, էլի ճիշտ մատուցման ձևից է գալիս։ Դա մեխակի տեսակներ կան։ Հա, փնջային մեխակները շատ սիրուն են, շատ։ Սպիոնի տիպի մի տեսակ։ Ահա, այո, պես, հա։ Շատ չեմ ուզում փակագծեր բացեմ, որովհետև դեռ անգամ սրա մասին իմ լսարանի հետ չեմ խոսացել, բայց ամեն դեպքում այն գաղափարները ու այն պլանները կա ու այն մարդիկ, ովքեր որ հավաքվել են մեր շուրջ, ինքը շատ խոստումնալից է, շատ ճաշակով է ու շատ հեռանկարային է, էլի, ու սա զուտ այն չի, որ իմ անունն է, ես ունեմ ընկերներ, ովքեր ինֆլուենսեր են, սփորտ կանեն, բան չէ, սա որպես առանձին բիզնես ծրագիր, առանձին ռեսուրսներ, որը ոչ միայն մարքեթինգի բաժնում է, այլ նաև ուրիշ, որովհետև տենց լիք ուրիշ ռեսուրսներ կան, որ դնում ենք ու ինքը դառնալու է մի հատ ցենց սիրուն բան, ու բացի ծաղիկներից նաև մեր մոտ լինելու է բույսեր, որի մասով շատ ավելի վստահությունս մեծ է, էլի։ Մարքեթինգի մասով խոսեցիր, ինձ հետաքրքրում է արդյոք մարքեթինգի բաժինը էլի դուք եք փակում եւ բացի ինֆլուենսեր մարքեթինգից ուրիշ ինչ գործիքներ եք օգտագործում, որովհետեւ հիմա սոցիալական ցանցերը բիզնեսներին լավ վաճառքներ անելու հնարավորություն տալիս են, եթե դրանք ճիշտ ու գրագետ օգտագործվի։ Ինչքան էլ ես ինֆլուենսեր եմ եւ ես ամեն ինչի մեջ կամ, բայց մինչեւ իմ բիզնեսը սկսելը ես վերցեցի մարքեթինգային դասեր Dazzle Ակադեմիայում, ու այնտեղ գնում էի զուտ սովորելու, հասկանալու, թե ոնց կարելի է մարքեթինգը մյուս կողմից նայել, այսինքն շատերը նայում են հա ինֆլուենսերի կողմից ոնց է, բայց այն մյուս կողմն էլ էր ինձ հետաքրքիր։ Այդ դասերը երբ որ ավարտեցի, տենց իրական հիացած էի, ու այս թող իրանց գովազդ լինի, որ ես այդ դասերը վերցրել եմ ու անսահման շատ գիտելիք եմ ստացել ու հիացած էի իրանց մատուցման ձևով, որ երբ որ իմ բիզնեսը բացեցի, այն թիմը, որ անում էր այդ դասընթացները, հենց իրանց ասեցի, որ իմ մարքեթինգով միանշան կուզեմ դուք զբաղվեք, մոնոգրամ թիմն է, իրանք իրական շատ մեծ կամպանիաների հետ են աշխատում ու իմը տենց բավականին փոքր պրոյեկտ է իրանց համար, բայց տենց շատ կարևոր էր, որ իրանք անեին իմ համար հենց մարքեթինգը, որովհետև գովազդներ դնելը եւ այդ ճիշտ թարգետ դնելը իրականում հա ինչքան էլ սովորեմ, ես այդքան գիտելիքը չունեի ու կարևոր էր, որ պրոֆեսիոնալ թիմ լինի, ու շատերը մտածում են, որ դու ինֆլուենսեր ես, ուրեմն էլ կարիք չես ունենա ավել գովազդ դնելու, բայց всё-таки ես այդքան մեծ լսարան չունեմ եւ միշտ դու կարիք ունես նոր մարդկանց հասնելու եւ շատ անգամ դու կարիք ունես նաեւ այդ գովազդը դնելու քո լսարանի վրա եւ մի հատ ուրիշ կետով իրանց հիշեցնելու դրա մասին, ոչ միայն Եվան հիշեցնի, այլ դու զուտ թերթելուց մի հատ այդ հիշեցումը կա։ Մի խոսքով կան տարբեր գործիքներ, որ ֆուլ վստահում եմ իրանց, ոնց ասում են, տենց անում եմ։ Ու վաճառքների տեսանկյունից արդյունքը տեսնում եմ։ Հա, միանշանակ տեսնում եմ, էլի, տեսնում եմ եւ ինֆլուենսերների հետ աշխատելուց, եւ իմ լսարանից, եւ դրանից, այդ գովազդներ դնելուց։ Ու իմ ամփոփիչ հարցը գործարարի կամ անձնային բրենդինգում հաջողած մարդու խորհուրդը երազողին, մարդու ով ուզում է նոր սկսել որևէ ոլորտներում։ Ես բիզնեսի մասին այդ խորհուրդները այդքան իմ մոտ բաց չէր ու միգուցե շատ բաներ չկարողանամ օգնեմ, քանի որ իմ кейսը տարբերվում է, որտեղ ոնց ասեցի, ես շատ ռեսուրսներ ունեմ ու այդ օգտագործում եմ, բայց իմ ամենամեծ խորհուրդը անկախ ամեն ինչից, դա բիզնեսում է, թե կյանքի ցանկացած ուրիշ փուլում, դա ունենալ մարդկային ռեսուրսներ, կապեր, networking, որը ես շատ ճիշտ եմ արել եւ որի շնորհիվ ես շարունակական հաջողություններ կարամ գրանցեմ ու գրանցում եմ։ Ես 14 տարեկան զբաղվել եմ կամավորությամբ,
Մասնակցել եմ շատ միջազգային կոնֆերանսների, աշխատել եմ տարբեր տեղեր, սկսած մատուցողից մինչև օֆիսային գործ եւ այլն, ու ես միշտ շատ հիանալի հարաբերությունների մեջ եմ եղել տարբեր ոլորտի մարդկանց հետ, ու անպայման նենց եմ արել, որ այդ կապը շարունակական լինի ու մնա։ Շատ վատ է հնչում, բայց ես էլ Հայկն էլ միշտ այդ ենք ասում, որտեղ իրար հետ ենք այդ կամավորության ուղին անցել, բայց շատ անգամ երբ որ մարդիկ իրար հետ շփվում են, էլի լիքը լավ բաների համար կարա լինի, բայց դու պետքա դիմացինին որպես ռեսուրս ընկալես եւ ինքն էլ քեզ։ Այս ինտերվյուն կարա օրինակ լինի։ Ես ձեր համար ռեսուրս եմ, որովհետեւ ես իմ լսարանը կօգտագործեմ, մարդիկ կգան, կնայեն, դուք իմ համար ռեսուրս եք, որովհետեւ ինձ նոր լսարան կտակ, նոր մարդիկ կհետևեն, կիմանան այս ամեն ինչի մասին, ու տես ցանկացած հարաբերություններում։ Երբ որ ես այս բիզնեսը սկսում էի, ես գիտեի արդեն մարդկանց, ովքեր որ կօգնեն ինձ վեբկայքը պատրաստելու հարցում, մարքեթինգը անելու հարցում, չգիտեմ, մաքրությունից սկսած մինչև հողատարած գտնելու, ավտոյով ինձ քաղաքից դուրս տանելու եւ այլնի հարցում։ Եվ չեմ ասում ես օգտագործում եմ մարդկանց, բայց ես կարողանում եմ մարդկանց առաջարկել ինչ-որ բաներ, իրանք կարողանում են ինձ առաջարկել ճիշտ բաներ։ Եվ դա կլինի բիզնես բացելը, թե զուտ ինչ-որ քո անձնային բրենդը զարգացնելը, մարդը ամենաթանկ ռեսուրսն է, որ դու կարաս ունենաս։ Ու եթե դու մտածում ես, որ մարդիկ ինձ support չեն անում, այս չեն անում եւ այլն բան, ուրեմն մի հատ պետքա իրավիճակը վերագնահատես, հասկանաս, որ ուրեմն կողք պետքա ուրիշ ճիշտ մարդկանց հավաքեմ, որովհետեւ մենակ այս ամեն ինչի միջով անցնելը բավականին դժվար է լինելու։ Հենց որ եւ ամենամեծ խորհուրդս է դա, նախ աշխատել ինքդ քո վրա, որ դու լինես ճակերտավոր լավ ռեսուրս դիմացինի համար եւ կարողանաս քո շուրջը հավաքել ճիշտ մարդկանց։ Ու դրա համար ես ամբողջ կյանք կարող ասեմ, ամենամեծ հարստությունը այդ իմ շրջապատն է։ Ցանկացած բան, որ մտքովս անցնի սկսեմ, ես գիտեմ հստակ մարդկանց, որ ինձ օգնելու են, եւ նույնիսկ ես բացեմ իրանց օգնեմ, էլի իմ ընկերներին, promote անելով, խորհուրդ տալով, հետները տեղ գնալով, թե ինչ անելով, էլի։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար ու խորհրդի համար հատկապես, ու հուսով եմ, որ որևէ մեկին օգտակար կկարողանանք լինել այս զրույցով։ Հուսամ։